Davranış askerleri mi? Çıkar. Tat var mı artık iş çıkar. Նոր մտնելուց այդ նույն հարցը դուք տվել եք, ես ձեզ պատասխանել եմ։ Իմ համար ոչ թե մենակ Մամբել Գրիգորյանը եւ մնացածները, ով որ կան, որ լավ ստուգեն, բոլորի մոտեր նույնն ալինելու, ես իրանց վաղուց գիտեմ։ Իսկ որ ես ձեզ 16 թվականի մայիսին արտահայտում եմ, ասում եմ կոլխոզի նախագեկը գեներալսկի հագուստներով, այդ ձեզ եմ չէր հետաքրքրում դա, հա՞։ Հիմի որ կարկար զարմացել եք, ես ինչ կատարվեց, ես ինչ ա, ոչ մա չի կատար, միշտ էլ տենց ա եղել, 25 տարիա տենց էլ գնում ա, ու ցիրկ մի տվեք։ Հանրապետականն ասում է, որ ինքը չգիտեր այդ մասին և զարմացած է ձեր կարծիքը։ Նրանում իրանք բոլորն են գիտեն, բանա գաղութները սակել իրանց սմատրաշի դրել են, անուտ գեներակ կնի, գողական կլնի։ Ու ժողովրդի վախեցրած պահում են, հետ է եղել, ինչ անորություն են ասում կամ ինչ-որ բան են պատմում։ Այդ ժամանակ նախարարը պաշտպանության Սեյրան Օհանյանն էր, ասաց նա էլ է դատարկել։ Նույնց եմ ձեզ բացատրում, նախարարի տանունը ինչ ա, ինչ չի հետաքրքրում, մի մարդ պետության վեր ընկած, այդքանը սա ղեկավարում ա, տալիս ամեկին իրա փայը, իրա կորմը, այդ խոզերին, ու ասում է ժողովրդին վախցրած պահեք, արդեն 25 տարի ա հետա, ինձ ինչ ես բացատրում։ Պարոն Բաբայան ասացիք, որ Բրիջով դուր գա մինիստրը ով ա նստած է, մենք ու համակարգը մտար փչացած, համակարգը մտար, ես չգիտեմ ով ինչին ա տեղյակ, ամենան դեպս այդքանին ես չեմ էլ փորձում հասկանալ, ես գիտեմ, որ բոլորիս տեղյակ են, բոլորը, կարող մանրամասը տեղյակ չեն, քանի տշոն կա ունի պատվալում, բայց որ տեղյակ են, որ բոլորը թալանչիններ են, ով ա կասկածում։ Եվ որն է եղել նրանց լրության պատճառը ձեր կարծիքով։ Բացում եմ, ծառայությունը թագավորին ծառայություն են մատուցում, խոսես կեզել են շպրտելու, այդ քո միկրոֆոնն է ձեռը ցտեցնելը, ինձ միկրոֆոն չունեմ, ոչ բան չունեմ, ես ասատ մարդ եմ։ Դուք ես ընթացքում հանդիպել եք պարոն Օհանյանի հետ գործունեությունը։ Կապ չունի, կարող հանդիպել եմ, չեմ հանդիպել, այս կապոնը։ Արդեն հարցեր եք տալիս, որ ձեզ ընդհանուր մտնոլորտի հետ կապ չունի։ Եթե առաջկա արտահայտություններին դուք մասնակցելու կարողություն ունեք։ Կտեսնենք։ Իսկ Լեռնային Ղարաբաղ վերադառնալու։ Այն չեմ խոսում ես, բայց այդ արեցի Ղարաբաղ վերադառնալու, չվերադառնալու խնդիր չկա, կա մի պետություն, Հայաստանի Հանրապետություն, որ իշխանություն ունի, քաղաքական իր համար որոշում կայացնի, իշխանություն ապահովեն, լեղ ու մատեսնում, ինչ անում, ինչ քաղաքականություն ավարելու, եթե կգտնեն, որ դա ասենք ինձանով եմ վարում, ես խնդիր չունեմ, բայց դրամացին ոչ մեկի հետ ոչ խոսել եմ, ոչ բան, դա իմ զուտ կարծիքն ա, ու ես գտնում եմ իր ձևը հետ ա։ Ղարաբաղ վերադառնալու ձեր որոշումը կախված է լինելու Հայաստանի իշխանության։ Նույնց եմ գրկնում, Հայաստանում ասում են ես ղարաբաղցիք, հետ գնան իրանց տունը, ինչ են եկել ստեղ, ինչ են անում, բան, ես ձեզ բացատրում եմ, ես չեմ եկել ստեղ կամ դեղ, ես համարում եմ ընդհանուր դա մի Հայաստանը, եթե իշխանությունները որոշեն, որ ես պիտի այդ հատվածում զբաղվեմ նորից, ես զբաղվելու եմ, էլիս մի կապեք այդ ընդհանուրի հետ, հա, ասինքա, ոչ թե ես չեմ ուզում գնամ անեմ, այլ որոշողը ես չեմ, դուք եք։ Տարբերությունը Մամբել Գրիգորյանի մասին դեռ նախկինում բարձրաձայնել եք, հիմա կան այլ պաշտոնյաներ, բանակի այլ բարձրաստիճան սպաներ, որոնց մասին կարող եք բարձրաձայնել, նշելով, որ իրենք ևս հաթախված են կոռուպցիայի մեջ։ Օրինակում ես ուզում անում դա։ Չէ, ձեզ ով ա հետաքրքրում, որ անում դա։ Ես չգիտեմ ովքեր են հաթախված, եթե դուք անուններ գիտեք, ուզում եմ ասել կհրապարակեք։ Ես նույնց եմ ասում, դատարանն ա որոշում երշնականը, հա, ես կարամ իմանում եմ, որ դու ինչ-որ բաներ ես տարել, այդ դիղախին կառուցել ես, չգիտեմ ինչեր ունես, հա, բայց դա ապացուց չի, դա մար
հենց որ ես հրապարակեմ, կարանից մեղադրեմ, որ մարդուն ուղակի շարով եմ տալիս, համար անվտանգություն է, քնչական կոմիտե է, չգիտեմ, մտնում են, ստուգում են, դու որտեղ ես ես այդ հարստություն ունես, որ այդ շեկերը, տվյակները, չգիտեմ, ինչերի կառուցել ես, նոր արդեն պարզադառնում չէ, չի կարա, չէ աշխատավարձով գեներալ լինես, մարշալ լինես, ասեն ռեստորաններ ունենաս, դրյակներ ունենաս, եւ այլն, հարցացակում, որտեղից, հա, օդից իր համար ուղարկում են պագոնների վրա, չէ, ուզում հարցեր եք տալիս, անուն իմ ում ուզում ես, չկա գեներալ գիտես, ցուցակարա, քնչական խումբը ուղարկի։ Նույնց եմ ասում, ինձ համար ես այդ գեներալներին, որը դու գեներալ եք համարում, ես կողոզի նախագահեմ, դրանց 98%-ը համարում, իմ մոտ բոլորը ծառայել են, իմ ենթակայության տակ, մեկը եկել ասել 10 մեքենա թուղթ դուր ռազրշենի փետ տանեմ, տարել դրել ծախել, մտամզովածների համար է տանում, մեկը չգիտեմ, ավտոմատը տրաֆեր դրել է տիակի տակը, բռնել եմ, եւ այլ եւ այլ, ես այդ տալանչիների վաղոց գիտեմ, հիմի դուք ինձ հարցեր եք տալիս, այդ մարդիկ հիմի այս իշխանությունը սարքել է, որ սրանք անձեռնամ, դրանք եղել են ժամանակին, անկեղծորեն եմ ասում, տուզիկ, դրանք իրավունք չունեին, ասենք, որ կանչում էր քոմոդ, մի հինգ օգ ցարցնում էին ասման կարողա ջղայնանա, հլա հարցնում էին աստրայենի ոնց ա, կարողա, հիմի դուք ասում եք չէ սրանք դոներ են, եկել են ես ասաղը սուտելու են, խի ոտ իշխանությունի ինքնա, իշխանությունի ինքնա, այդքան մի բան, պետական մեքենան մի անձի դեմ օգտագործումը, ում էր դնես, ուզում ես բյատ բոմժ բրենք, կաչում հարցնենք, ասենք ծորվալիս դու ես, ես միածի սմատրաշին ես, սո, ոտը պետությունն ասել, օրենքը չի գործում։ Այս իշխանությունների մեխանիզմը բացառում են, ես իշխան Փաշինյանին գիտեմ, ինքը մինչև էր գնալու է, վստահ գիտեմ, որ գնալու է, ստեղ խնդիրը նաև, որ օրենք դրա կամ բազան հետը մեկտեղ պիտի փոխվի, ասենք ուշադիր լսեք, որ հետո չի ձևակերպում նրան այդ ձեր համար, եղել է մի իշխանություն, արել է այդ օրենքը օգտագործել է իմ եւ մյուսների, նույն Փաշինյանի դեմ, հիմա եկել է Փաշինյան, օրենք չի փոխվել, հիմա ինքը բռնում այս օգտագործողները, ճիշտ է, ով ասել, որ 2 տարուց հետո չեն կարտակղվելու, շարունակ ենք դրանից հաշվում ստանալ, դրա համար օրենք դրա կամ բազա պիտի փոխվի, որ օրենքի շրջանակում ամեն ինչ եղավ, հիմա ժամանակ չունի, իհարկե ինչ անում է ճիշտ անում, բայց կամաց-կամաց պետք է, եթե ուրեմն այդ ու խոսում եք ազատություն, ժամանակը չի, ազատությունը դուք հասկանում եք ինչ է, դուք գիտեք, որ երեխան դպրոցից պետք է ազատ մտածելակերպ ունենա, որ դպրոցի տնոր է նա ու շիճա ու շույա, պետք է ազատ մտածի, որ են երեխան էլ ազատ մտածելակերպ, ինչա, բացակայությունն է դրան հանգարը, իհարկե, ապակենտրոնացված իշխանություն, մտնում ես, հարցում ես, ասում ես գնա քաղաքապետարանը, քաղաքապետարանն է այդ հարցը որոշում, ինչ ա նշանակում հայերեն բառը տնորին էլ, հա, դպրոցի տնորը տնորին ու ամբողջությամբ, ասում ես գրատախտակը, պարտան, նստարանը, ինչի չի փոխված, ասում ես դա ես չեմ, դա քաղաքապետարանն ա, քաղաքապետարանն ա, ինչի զուգարանը սենց կեղտու, էլի ինքը չի, ջուրը չկա, որտեղ չգիտեմ, ես մեկն ամ մեղավոր, բացի որ ասում ես տնորեն, դուք սովորել եք 95 թվականին, ես Ղարաբաղում այդ ամբողջը փոխել եմ, ամբողջը օրենք դրական բացայով, ակտերով, ուզում եք բաբայն ճանաչել, մտեք իրանց 95 թվականի բյուջեն վերցրեք, օրենք դրական բազան վերցրեք, Ղարաբաղում ընտրողի համակարգը եղել 2001-ին, որ այսպես կոչված ձեր սիրելի դեմոկրատները եկել են, մի անգամից մի հրամանով չի եղել համար, սկսել նույն նշանակովի դպրոցի տնօրեններ նշանակել, խի, դուք չեիք տեսնում, դա տեսնում էիք, որովհետև ձեզ էլ ձեր տալիս, փողը իրանցից էիք սնում։ Պարոն Բաբայան, ես սասնակցելի մասին, սպանված ոստիկանների հարազատները պետք են ազատ արձակ, պետք է այդ խփողների վրա պետք է քրեական գործը շարունակվի, բոլոր հաստատվի, եւ այդ մարդը պետք է իշխոր պատիժ գրել, եւ ծնողների հետ պետք է կարողանալ ազգի մարդիկ զրուցել,
այդ պատիժի պահանջը չլինի, որ վերջնական վերորացման բարձր շեմի վրա, այլ ինչին, որ դա ոչ թե գնացել են իմ մարդ խփելու, այլ ուղղակի հետ ստացվել է ստեղծված իրավիճակ հետ եղել, բայց որ մարդիկ մարդասպաններ չին, ես իրար շանաչում եմ, այն մեկը մի խիտարը Ղարաբաղցին, մեկը Կաստեպանագեր, ինձ հետ Գերմանիա բանակում ածառայել, հետո իմ մոտ աֆիցեր եղել, մի թաղում ենք մեծացել, ինստիտուտ ավարտած, գելոք տղայա, հասկանում եմ, ես դամար ոչինչ չեմ կարել, սկալա, չպետք անեին դա, ես ոչ չեմ ասում արել են ճիշտ են արել, հեշություն են արել, սխալա դա, այդ ձև հարց լուծելը սխալա, բայց արդեն կատարվել է, հիմին կոտոր ենք ես մի կողմը։ Ուրացեմ պետք է գտնենք ոսկի միջին, այն կոնկրետ դեպքը կատարվածով, որ հետ դա եղել է պատճի շոր չափի, բայց այդ ընդհանուր արել եմ բոլորիս համար, իմ համար, քո համար, մյուսի համար, որ ես կենդանիներից պրծնենք։ Ինքներդ էլ են անել, բայց հայտնում են, տեսնում են, դուք էլ եք տեսնում, որ կենդանիները եղել։ Չէ, ասում եք ես կենդանիներից, լավ, Փաշինյանը կարողացել է երիտասարդությունից համախմբի, խնդիրը ես ձև լուծել, մարդիկ էլ չեն կարողացել, այդ ձևն են դիմել, բայց մեկ է, իտոգը գալիս էին մեր ընդհանուրի խնդիրը լուծելու։ Պարոն Բաբայան, ձեր կարծիքով նրանց, ովքեր սպանության մեջ են մեղադրվում, պետք է խափանամիջոցի փոփոխություն լինի ազատության մեջ լինեն, թե շարունակեն անազատության կալանք չհասկացա հարց նորից առաջներից։ Նրանք սասնացների այն անդամները, որոնք մեղադրվում են ոստիկաների սպանության մեջ, իրենք խափանամիջոցը փոխվում։ Չէ, իրենք խափանամիջոցը չի փոխվում, եթե արդեն քննությունը պարզած հստակ ունի, իրանք նստում են, շարունակում են նստելը, քննությունը դատը գնում է, ավարտում է։